սխալված չենք լինի, եթե ասենք, որ Երևանի գրեթե բոլոր վարչական շրջաններում բացակայում են գծանշումները։ Եվ ինչպես երեկ խորհրդարանում ճիշտ նկատեց ազգային ժողովի անկախ պատգամավոր Թագուհի Թովմասյանը, մարդիկ տեսողական հիշողությամբ են մեքենավարում Երևանում, գծանշումները բացակայում են, գարնանն ասում են, աշնանը կանեն, աշնանն ասում են, գարնանը։ Ես կուզենայի հետաքրքրվել Երևան քաղաքի գծանշումների բացակայության մասին, ցանկացած վարորդերևս կհաստատի, որ մարդիկ տեսողական հիշողությամբ են մեքենավարում Երևան քաղաքում, եւ գծանշումները գարնան ասում են աշնանը կանենք, աշնանը ասում են գարնանը կանենք, ուղղակի մենք հնարավորություն չունենք Երևանի քաղաքապետին խորհրդանում հարց տալու, դուք որպես լիազոր մարմին, խնդրում եմ պարզաբանեք, ինչու չեն կատարվում Երևան քաղաքում գծանշումները եւ ինչու է դարձել վտանգավոր, քան որ անվտանգային հարցեր քննարկեցինք, Երևան քաղաքում երթևեկել է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, նո չեն կատարվում սահմանման կամ գնահատականի հետ թերևս կարելի է չհամաձայնվել, կատարվում են, միգուցե կատարվում են այնպես ցավալով, որ բավարար չի կամ ցանկալի կլներ ավելի ինտենսիվ ու ավելի մեծ ցավալներով դրանք իրականացնել։ Նու բնական է հարցի պատասխանը, դրանք պայմանավորված են հնարավորություններով մեր ռեսուրսների, դուք գիտեք, որ հատկապես Երևանի պարագայում, պատգամավորն էլ իր խոսքի մեջ ասեց, որ հատկապես Երևանի պարագայում հաշվի առնելով աշխատանքների ծավալը, պետությունը որոշակի բացառություն է արել եւ Երևանի պարագայում այդ աշխատանքները որոշակի ծավալներով վերցրել են նաեւ իր վրա։ Ես կճշտեմ, թվային տվյալներին այս պահին չեմ առադառնա, հաստատապես եւ պետական բյուջեում եւ Երևանի համայնքային բյուջեում այս դեպքում ոչ միայն գծանշումների համար, այլ ընդհանրապես ճանապարհային կահավորանքի համար միջոցներ կան նախատեսված, ձեզ կփորձեմ արձագանքել ավելի կոնկրետ ծրագրով եւ թվային ցուցանիշներով։ Շնորհակալություն։ Եվ պարզվում է, Երևանի փողոցներում գծանշումներ պետք է իրականացնի ոչ թե Երևանի քաղաքապետանը, այլ ճանապարհային ոստիկանությունը, սակայն աշխատանքն այդպես էլ չենք տեսնում։ Արմլուր լրատվականի նկարահանող խումբը փոքրիկ շրջայց կատարեց կենտրոն վարչական շրջանում արձանագրելու համար, որ երթևեկությունն ապահովող գծանշումները բոլոր փողոցներից բացակայում են, և վարորդները ստիպված են երթևեկել խղճի թելադրանքով, այլ ոչ թե երթևեկության կանոններով։ Կադրերը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։